ermen kez parken gidemez. Du tank arje kez, du tank agines der. Konerga itzun enkan harazatate, enkan tankate. Մենք շնորհակալ ենք Տեր, մենք շնորհակալ ենք Տեր, մենք շնորհակալ ենք Տեր, որ ուղղակի թափում ես քո հոգին Տեր իմաստը։ Աստծո, ես աղոթում եմ, որ շարժվես այսօր, որ շարժվես այսօր, բացելով իմ քույր եղբայրների սրտերը, մտքերը, ընդունելու քո խոսքը, ընդունելու քո խոսքը, որպեսզի քո խոսքը այսօր ընկնի բերի հողի մեջ, արմատանա, արմատանա, ու պայթի ամեն մեկի կյանքում, բերելով պտուղ Տեր, ցանելով սերմեր Տեր իմ առքա, փոխելով ամեն մեկի մտածելակերպը, ներսը, հալելույա, լոփրի մասա կարամաթինա, լարբասի, գլորի, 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 Աստված բացարձակ սուրբ է, Աստված սուրբ է, ու եթե Աստված քեզ սուրբ չդարձներ, եթե դու սուրբ չլիներ, երբ որ Աստված գար քո մեջ բնակվելու, դու կմեռներ միանգամից, սուրբը չի կարա պիղծ տեղ բնակվի, Աստված սուրբ է, եւ եթե քո հոգին սուրբ չլիներ, երբ որ սուրբ հոգին գար քո հոգու մեջ, դու կմեռներ, գիտես ինչ կլիներ, նոր գինին կլցվեր հին տիկի մեջ, ու հին տիկը ինչ կլիներ, կպայթեր, կպայթեր, բայց քանի որ ինքը քեզ նոր տիկա սարքել, ինքը քանի որ քեզ սուրբ է դարձրել, միայն այդ պատճառով ինքը կարա գա քո մեջ բնակվի, ու դու չմեռնես, հակառակը, այդ սուրբ էությունը սկսի դրսևորվել, որը որ ոչ թե փոխվում է գործերից, այլ գործերն է փոխվում էությունից, պատկերացնում եք, Աստված երկնքում մտածում է, ես աղջիկը լավ էլ փառաբանում է, ես ուզում եմ գամ իրա մեջ ապրեմ, բայց ախար ես սուրբ եմ, երբ որ գամ իրա մեջ ապրեմ, ինքը կմեռնի, ես կարամ գամ գնամ իրա վրա, դա հին ուխտն է, հոգին գալիս էր, հոգին գնում էր, բայց հիմա չէ, ես չեմ ուզում գամ իրա վրա, ես ուզում եմ գամ իրա մեջ, բայց քանի որ իրա էությունը սուրբ չի, Ադամի ժառանգացին էությունն է, եթե ես գամ իրա մեջ, ինքը կմեռնի, ես իրան կվնասեմ օգնելու փոխարեն, ու ինքը ուղարկում է իրա որդուն, Հիսուսը սկսում է սովորացնել, ասում է լսի, այս նոր գինին հին տիկի մեջ չեն լցնում, օ, ասում է, ես ինչ գինեգործությունից է խոսում Հիսուսը, չէ, գինեգործությունից չի խոսում, նենց չի, որ Հիսուսը գինի շատ էր սիրում, դրա համար ջուրը գինի սարքեց, դրա համար գինի, պրոստը սարքեց, որ խայտառակ չլինեն են մարդիկ, ես չէր հարցը, հասկանում եք, ու հիմա մտածում է, ու սովորացնում է, Հիսուս արքայության ավետարանն է քարոզել ու սովորացրել է, ինքը սովորացնում է նոր էության մասին, ինքը սովորացնում է նոր տիկի մասին, ինքը ասում է այն ինչ որ հիմա ասում եմ չէ կարա հասկանաք, բայց երբ որ սուրբ հոգինը այդ ժամանակ կկարանաք հասկանաք, ու երբ որ ինքը հարություն է առնում, ինքը մի հատ բան է թողում, որ նա ով ինձ հավատաց, ունենալու է իմ էությունը սուրբ, ինչի Պողոս առաքելը խոսում է սրբերին, նամակներ ագրում սրբերին,
ինքը ի՞նչ է, ինքը ասենց մտել է Կորինթոս, հաթաթ հլա Աշոտ, հլա ձեռքը դնեմ, հա սուրպես եղե, հլա դու, հա, հա, սուր, ոչ, հարցը վարքը չի, հարցը էությունն է, որի հասկանալու պատճառով նոր է վարքը փոխվում, ու ինքը նարինեին դարձնում է սուրբ, տալիս է սուրբ էություն, իսկ մեր էությունը դա մեր հոգին է, մարդը հոգի է. Հիշում եք Հիսուս ասում է մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի։ Քանի որ նրան են հոգի է, հոգուց է ծնված, ինքը իրան տալիս է սուրբ էություն։ Իրա հոգին, իր էությունը սուրբ է անում։ Ասում է վսո, հարցը լուծվեց, պրոբլեմը լուծվեց, դու սուրբ ես, ես կարամ գամ ապրեմ քո մեջ։ Ու քրիստոնեության հիմքը, սուծը, ոչ թե ես ա, որ դու մեղ գործեցիր, վայ դու դարար մեղավոր, այս սուծը ես ա, դու սուրբ ես, հասկացի դու ինչպիսին ես, ու կփոխվի քո վարքը, հասկանում եք, դրա համար են մարդիկ, ովքեր քարոզում են եկեղեցուն, կարծես թե քարոզում են մեղավորներին, իրանք մեղքը թույլ են տալիս, որպեսզի թագավորի եկեղեցու։ Իսկ այն մարդիկ, ովքեր սովորացնում են հավատացյալին, թե ինքը ով է, ու դրա հետևանքով ինքը ինչ պիտի անի, դու թիթեռ ես, թռի, չես, չեմ կարում, այ մարդ ոչ ես կարում, որը թևերդ բացի, ոչ թե դու եղել ես թրթուր, դու հիշում ես ոնց էիր պորզը ճանում ծառերի տակով, ես եղել եմ թրթուր, ես հիմա թիթեռ եմ, իմ էությունն է փոխվել, թողեք թռնեմ, մի ջարդեք թևերս, մի ջարդեք թևերս, հասկանում եք, թույլ տվեք թռնեմ, սենց դիր թևից սենց թող թո թռնի, չէ, ինչ ես ան մաճում ես, սկի, այդ չի քրիստոնեությունը, քանի որ նա քեզ սուրբ դարձրեց, իրպես սուրբ, մի քիչ-քիչ սուրբ չէ, Հիսուսից հինգ պակաս չէ, իրպես սուրբ, քո էությունը, քո հոգի նույնքան սուրբ է, ինչքան Հիսուսի հոգի, դրա համար ինքը եկավ ու բնակվեց քո մեջ, հալելույա, դուք հասկանում եք ես ինչ, մեկ-մեկ ես ինձ նստում եմ իմ սենյակում, ասում եմ, այս ինչ արիր, հավիտենությունը հերիք չէ, որ ես եսի հասկանամ, ու ամեն անգամ մի քիչ հասկանում ես, մի քիչ հասկանում ես, մի քիչ ու գնալու ենք երկնքում տարիներով, մի 756 տարի խոսանք դրա մասին, հալելույա, նրա կատարած գործի հետևանքով, նրա խաչյուն, նրա սիրո հետևանքով, հալելույա, լավն է չէ Հիսուսը, իրանմանը չկա, ամեն, ամեն, հա, բա դու չգիտեր, խիասոր փոքին եկե քո մեջ, տեսար, իմացա, հալելույա, շատ շնորհակալություն Նարին ջան, շատ շնորհակալություն, կարող եք դուք նստել, եթե կարող եք, կարող եք նստել։ Հալելույա։ Ինքան քաղցր ամեն Հիսուսը։ Մեկ-մեկ մարդիկ նենց են ներկայացնում Հիսուսին, ես մտածում, ասում, կարող այս ուրիշ Հիսուսի են հավատում, չորսնց, ասում, իմ Հիսուսը տենց չի, գիտեք, հավվես, հրաշք ծառայություններ ենք ունեցե, հրաշք, մենակ չենք հասցրել մեհեր ենց տան խմբակ անենք, են էլ ապաշխարել ենք, զղջացել ենք, հողու մոխիր, քուրձու մոխի, բայց ես ձեզ ուղակի խրախուսում եմ, ենքան տեղեր տնային խմբակներ ունենք արդեն,
Եկեք, էլի, եկեք, եկեք, ինչքան կարաք եկեք, որտեղ էներա էֆեկտը ուրիշ է։ Մի գաղտնիք էլ ձեզ ուզում եմ ասեմ, էտի բանով է։ Պուբլիկա ես լիբուդիտ դրեբը, վեց մի հատ էլ ստեղ խմբակ կանենք եկեղեցու շենքում, նենց որ եթե կուզենաք ստեղ էլ խմբակ անենք, օրինակ Կուխնեայում, Կուխնեայի խմբակները համով են, եթե գիտեք, ասեմ իմանաք, ընդեղի խմբակները խորովածով կյավավով ձգով բան, կարանք մի հատ խմբակ էլ ստեղ անենք, որտև մեծ ծառայության երբ որ դու գալիս ես, ոնց որ դու խոսքը վերցնում փառաբանում գնում ես, բայց խմբակում դու խոսում ես, խոսում ես, խոսում ես, կիսվում ես, հարց ես տալի, Նինան պատասխանում է, էլի հարց ես տալի, Նինան պատասխանում է, էլի հարց ես տալի, ես ուզում եմ պատասխանեմ, էլի Նինան պատասխանում է, կարևորը քո հարցը պատասխանվում է, հարցը ինչի, ովն է պատասխանում, տեյո, հալելույա, հենց որ հավես բան է խմբակները, Մարտակերտում խմբակ արեցինք Ասկերանի բանին, խմբակ արեցինք Պատարայի, երեք հավես այցելություն ունեինք, ձյանային ստան խմբակը, ու այսօր այն օրն է, որ բոլորը սիրալ է հավաքվել ենք ու տեր է եկել, այնտեղ էլ է գալիս, ստեղ էլ է գալիս, ինչի սենց ոնց որ հեռվից սկսեցի, որտեվ երեք խոսում էի, մեջս մի բան կա, ուզում եմ խոսեմ դրա մասին, ուխտից մենք խոսելու ենք, ես ուզում եմ դուք պատկերացնեք, հասկանաք այս պահը, երկու հոգի ապաշխարում են, Հիսուսին Տեր են ընդունում, ինչ որտեղ, ավետարանի Աշոտը գնում ավետարանում է, պիտաչոկի մոտ, երկու հոգի ապաշխարում են, Աշոտը ասում է, գտեք, Աշոտը որ ապաշխարի, հետո կասի ուր գան, բայց այդ անգամ չի իմանում ու ասում է, գտեք լավ եկեղեցի ու գնացեք, ամեն մեկը գտնում է մի եկեղեցի ու գնում է, Արտյոմն ու Կարինեն, կամ Արտյոմն ու Արտուրը, որպիսի երկուսն էլ տղա լինեն, Արտյոմը գտնում է մի եկեղեցի, գնում է, որտեղ քարոզվում է օրենք, խստություն, Արտուրը գտնում է մի եկեղեցի, որտեղ որ հովիվը հասկացել է Աստծո շնորհքը, ու առաջի հայացքից միև ոնց որ նպատակը թվացյալ սրբությունը, ես ես մի հատ գաղտնիք ասեմ, սրբությունը սա նպատակ չի, նպատակը Քրիստոսի պես լինելն է ու իր արքայությունը երկրի վրա տարածելն է, սրբությունը սա միջոց է, առանց այդ միջոցի դու այդ նպատակը չես կարա անես, երբ որ դու նպատակ ես դնում սրբությունը, իրական նպատակն է կորում, գնացեք ամբողջ աշխարհով ավետարանը քարոզեք, ու իրական կոչումն է կորում, մենք կանչված ենք Քրիստոսի պես լինելու, սրբությունը սա միջոց է, որը որ մենք ունենք արդեն ու պիտի ունենանք, որպեսզի հասնենք այս նպատակի, հիմա երկու տեղն էլ խոսվում է սուրբ կյանքի մասին, ու այն որ ասում է, երկու ճանապարհ, ի՞նչ տարբերություն, այս ճանապարհն էլ է տանում նրան, այն ճանապարհն էլ է տանում նրան, թվացյալ, թվացյալ երկու ճանապարհ կա, բայց սա թվացյալ է, մի տեղ, որտեղ, որ ընգնում է, առաջին անունը ի՞նչ էր, Արտյոմը, սա այն տեղն է, որտեղ, որ խոսվում է հավատացյալների հետ, կարծես թե իրանք հավատացյալ չեն, նստած վերստին ծնված հավատացյալների հետ, գոնե 90%-ը վերստին ծնված հավատացյալներ պիտի լինեն եկեղեցու, չէ, նստած վերստին ծնված հավատացյալներ ու քարոզիչը խոսում է կարծես թե մեղավորների հետ, դատապարտելով իրանց մեղքը, դատապարտելով իրանց, խոսալով դժողքի կրակների մասին,
խոսալով թե իրանք ինչքան վատն են, ինչքան մեղավոր են, ու ամբողջ հարցը գիտեք որն է, այդ մարդը, որ նստած լսում է, վերստին ծնված հավատացյալը, եթե ինքը ունի շարունակական մեղք, օրինակի համար, բամբասում է, գնում է իր անձ ընկերուհի Վարսիկենց տուն, ամեն կոֆե խմելուց խոսում է գոհարից, բամբասանքը դա մեղք է, չէ՞, ինքն էլ է հանդիմանվում Սուրբ Հոգուց, ինքն էլ է հասկանում, որ էդի վատ է, իրան է, չի կարա հավատացյալը մեղ գործի ու չհանդիմանվի, ինքն էլ չի հարմարվում այդ մեղքի հետ, բայց ինքը ձևը չգիտի ոնց Սուրբ ապրի, ու երբ որ ինքը նստած է ուստեղից թրխկ, ինչ ենք անում, քար ենք վերցնում ու խփում ենք, ինքը նստած ասում է, ես էլ գիտեմ, որ այդ սխալ եմ անում, ինձի ձևը ասեք, ոնց չանեմ, ձևը ասեք, ես ուզում եմ ձևը իմանամ, ոնց մեղք չգործեմ, ես էլ եմ հասկանում, որ պիտի մեղք չգործեմ, ինձ ձևը ասեք, ինձ օգնեք, որ ես մեղք չգործեմ, ինձ մի դատապարտեք, առանց այն էլ դատապարտված եմ, ու մարդիկ գալիս են ծառայության կասկով, ոչ թե փրկության սաղավարտով, այլ գազարագույն պաժարնու կասկով, որտեվ ախար դու ցավում ամեն անգամ խփում են գլխիս այդ քարով, հավաքույթ համար երկրորդ, ուստեղ մարդիկ մնում են գաճաճ, որովհետև չեն հասկանում, թե իրանքով են, որովհետև իրանց հետ վերաբերվում են մեղավորների պես, դուք մեղավորներ, տտտտ, տիտիտի, հավաքույթ համար երկրորդ, Արտուրի բախտը բերում է, ընգնում է մի տեղ, որտեղ որ հովիվը հասկացել է Աստծո շնորհքը, ու փոխանակ նրա, բայց չէ որ վերստին ծնված ցանկացած մարդ նորածին է, մենք վերստին մանուկ ենք ծնվում, տենց է թե չէ, երեխեն որ ծնվում է ինքը կատարյալ մարդ է, մենք չենք կարող ասենք ինքը կատարյալ մարդ չի, բայց ինքը մանուկ է, կատարյալ մարդ է, բայց ինքը մանուկ է, որ պիտի հասնի Քրիստոսի կատարյալ չափի, հասակի չափին, հիմա ես չեմ ուզում մտնենք հոգի շունչ մարմնի պես, որ խոսանք հասկանանք, որ իրա հոգին լրիվ կատարյալ է, իրա միտքը պիտի նորոգվի, ես ուզում եմ հիմա մենք նայենք, որ ծնվում է հոգևոր մանուկ, իսկ հոգևոր մանուկը սխալվում է, երբեմն գետնից չամիջակցում բերանը, երբեմն չամիջի նման տառականակցում բերանը, ես շատ եմ խոսում այդ մասին, ու հետո հայտնություն Էվրիկա, պաստորեն չամիջը ոտեր ուներ, ասում են չէ այ բալա, տառական ես կերը, չուներ չամիջը ոտքեր, ու ես մի հովիվը սկսում է սովորացնել իր հոտին, թե ովքեր են իրանք Քրիստոսում, ու սկսում է սովորացնել, որ երբ որ դուք վերստին ծնվեցիք, դուք դարձաք Սուրբ, ձեր էությունը փոխվեց, Ադամից ժառանգած ձեր էությունը Աստված վերցրեց ու ձեզ տվեց նոր էություն, ում Քրիստոսի էությունը, ու հիմա դու երբ որ հասկանաս, թե դու ով ես, քեզ պետք է ժամանակ անցկացնես քո միտքը նորոգելով այն խոսքով, որը որ քեզ ցույց է տալիս, թե դու ով ես, ասում է շնորհքի քարոզիչները մեղքից շատ չեն խոսում, կարիք չկա, իրանց եկեղեցում մարդիկ մեղքի մեջ չեն ապրում, ինչի կարիք չկա, որտեվ սովորացնում են, թե ով է մարդը, սա նոր ուխտի ուսմունքն է, կենտրոնական սիրելներս, նոր արարածը, վաղուց Հայաստանի եկեղեցին հեռացել է այս ուսմունքից, վերջի անգամ նոր արարած են, որ հա-հա 20 տարի առաջ լսեցինք, մեկ եկավ քարոզեց գնաց, տենց էլ չհասկացանք հետ ինչ էր, հետ ինչ արարած էր, կոկորդիլոս էր, ինչ էր, հետ ինչ արարած էր,
Բողոս առաքյալի ծառայության կենտրոնը առաքելական ծառայության, հենց եղել է այս, որ ինքը սովորացնի, թե ով ես դու Քրիստոսում։ Հավատացյալին պետք է, որ ինքը հասկանա, թե ով է ինքը Քրիստոսում, ինչպիսին է ինքը Քրիստոսում։ Ու սրա հետևանքով ինքը սկսելու է ապրել այնպես, ինչպես որ ինքն է Քրիստոսում։ Հասկանում եք։ Պետք չէ այդ մարդկանց ծեծել։ Պետք է սովորացնել։ Պետք է սովորացնել։ Սա է հիմքը քրիստոնեության։ Ու մենք սովորում ենք, թե ով ենք մենք Քրիստոսում։ Ինչպիսին ենք մենք Քրիստոսում։ Մենք տեսնում ենք, որ այն նու ալիգորիա է, սա որ սողացող թրթուրը երբեմնի արդեն թիթեռ է։ Մեղքի այն էությունը, մեղքի ձգտում ունեցող էությունը մեղք գործելու երբեմնի հիմա սուրբ է։ Բայց քանի ինքը չի հասկացել, որ ինքը սուրբ է, ինքը չի կարա սուրբ ապրի, որովհետև իր էությունը փոխվել է, Ադամի ջարանգած մեղավորությունը էլ չկա, ինքը ունի սուրբ Քրիստոսի էությունը, բայց միտքը չի փոխվի, Աստված միտքը չի անջատում, Աստված սովորույթները չի անջատում, մարդը կվնասվի, դեռ կա մտածելակերպը, դեռ կա հիշողությունը, դեռ կա սովորույթները, հարցը մտքի հարցա, մեզ մտքի նորոգություն է պետք, հասկանում եք, իսկ նոր արարած ուսմունքը, ինքը նորոգում է քո միտքը նրա վրա, թե դու ով ես ու ինչ արեց Քրիստոսը։ Դրա համար, երբ որ գալիս ասում են, «Այս մարդը սենց բան է արել, արի գնանք օրինակ, չգիտեմ, սենց», ասում եմ, «Լսի, այդ մարդը գիտի ինքով է, չէ, աշխարհի կա, ծխում է, խմում է»։ Ասում եմ, «Թո ծխի խմի, աշխարհիկների համար գրած չկա, մի ծխեք, մի խմեք»։ Ո՞նց, ասում եմ, «Հենց այդ ձև»։ Մեկը ծխի խմի, դժոխ կա գնում, չէ ծխի, չխմի, մեկը էլի դժոխ կա գնում այդ մարդը։ Հասկանում եք, գոնե դուք իրա երկնքի հարցը լուծեք, կպելեք այդ մարդու գործերից։ Երկնքի հարցը լուծեք, Հիսուսի մասին խոսեք, Հիսուսին կընդունի, այն էլ կթողի, այն էլ կթողի։ Էվրիկա։ Հե մեկը դժոխ կա գնում, գոնե թող ստեղ ծխի խմի, նոր գնա դժոխ։ Գոնե ուրախ երջանիկ, դու չակերտավոր եմ ասում, կասես դու ես ինչ ովի ես։ Հայմա պետք որ չծխի, չխմի, էլի դժոխ գնա։ Եկե կերակրենք ես մարդկանց, հա, կերակրենք։ Եթե Հիսուսին չենք տալու, կուշտ էլ, սոված էլ, մեկը դժոխ կա գնում։ Հակցրա, մրսած էլ, չմրսած էլ, մեկը դժոխ կա գնում։ Եթե հետը Հիսուս չես կարոզում, անիմաստ է։ Հասկանում եք, անիմաստ է։ Փրկենք մարդկանց, հա, փրկում ենք, հանում ենք, բայց եթե ճանապարհին Հիսուս չենք կարոզում, անիմաստ է։ Դու գիտեք, ընտանիքները եղե չեմ խոսացե դաժե եսով եմ։ Իրանք հասկացել են, որ ես հավատացյալ եմ։ Գնացել գտել են, սկսել են իմ քարոզները նայել։ Գնացել են Երևան, սկսել են եկեղեցի գնալ։ Հետո ինձ մի օր ստեղ տեսավ, ասում է, հետո եկել է եկեղեցի այդ քույրիկը։ Ասում է, «Վայ Հովիվ ջան, դուք եք բան»։ Ասում է, «Ոնց վայ Հովիվ ջան»։ Ասում է, «Չեք հիշում, դուք ինձ Երևան եք տարել»։ Ասում է, «Չէ»։ Ու հետո պատմում ասեն, սենց, ասում եմ, չէ դա քրքիրը, դաժե ես մարդկանց հետ, որ ասեմ, եսի մի ինչ աստու խոսք եմ խոսացի ապաշխարություն աղոտ, չէ, ենց խոսալով խոսացել ենք, ուրախ, գնացել ենք, ասել եմ, մի տխրեք, Հիսուսնա տերը։ Նայեք, սիրելիներս, աստու խոսքը այն ինչ, որ մեզ սովորացնում է, որ մեր էությունը փոխվեց, մենք ուրիշ դառանք։ Ինքը սովորացնում է, որ երբեմնի վայրի ձիթենին պատվաստվեց բնականի մեջ, դու պատվաստված ես Հիսուսի մեջ։ Եթե դու քեզ տեսնում ես որպես տանձի ճյուղ, ու դու տանձ ես տալիս, մի քիչ տանձը լավ օրինակ չէ, բայց ես լավը հնչում այդ բառը, դե ես հո ես միշտ տանձ եմ տալի, տենց բամբասում եմ, չեմ կարում չբամբասեմ, ես քեզ ուզում եմ ասեմ, դու սխալվում ես, դու տանձի ճյուղ չես, դու խնձորի ճյուղ չես, դու խաղող ես, որտև եթե դու տանձի ճյուղ էիր ժամանակին, դու այսօր պատվաստվել ես Քրիստոսի մեջ։ Գիտեք ոնց են պատվաստում, կտրում են
ու ճյուղը դնում են։ Դու գիտեք, որ նիզակով կտրեցին Քրիստոսի կողը, ու դու պատվաստվեցիր այդ կողի մեջ, ու քո արմատները Քրիստոսի մեջ է։ Երբ որ նիզակով կտրեցին, ընդեղից ջուր արյուն թափեց, եկեղեցին ծնվեց, ու դու քո հին էությամբ պատվաստվեցիր Քրիստոսի մեջ, ստանալով նոր էություն, որից որ պիտի բխեն նոր գործերը։ Եվ որ դու հասկանում ես, որ դու Քրիստոսի մեջ ես պատվաստված, էլ քեզ պետք չի զորրես, տանց չես տալու, ավտոմատ խաղող ալինելու։ Քեզ ինչ է մնում, կացեք ինձանում, կացեք ինձանում, իմ խոսքերն էլ ձեզանում, դու մնա Քրիստոսի մեջ, թո այդ հյութը հոսի քո ճյուղի միջով, թո իր հյութը հոսի քո ճյուղի միջով, մեկ էլ տեսնում ես, խողող, հետո սկսելու է քաղցրանալ քո պտուղը, հետո ինչ-որ մեկը, երբ որ քաղի ու ուտի, ասելու է, ես էլ եմ ուզում դրանից, ասելու է, սարի ձևը սենցա պատվաստվում ես Քրիստոսի մեջ, որտև իր խաղողը թթու է, հասկանում եք իմ ասածը, սիրելերը, սա է քրիստոնեությունը, Քրիստոնեությունը այն չի, որ դու նստես տեղից մեկը մի բանով, հա խփի, ու քեզ ավելիցած է, այն որ ասում է, համարդ երջանի ուրախ եկան եկեղեցի, տխուր գնում ենք տուն, ես ինչ վատա կյանքը, քարոզից հետո մարդ պիտի ուզենա ապրի, ոչ թե պիտի ուզենա մեռնի, ես ինչ քարոզեր, եթանք կախվենք, մենք արժանի չենք, ծիծաղում ենք, դուք, բայց սա իրականությունն է, ես հավատում եմ, որ արթնությանը Արցախում ու Հայաստանում, զորավոր արթնության, որ իր շնորհքի խոսքը թափվելու է, որ չեն վախենալու, չեն հասկանում մարդիկ, չեն հասկանում, գիտեք, մեր մոտ հովիվը եղել ճամբարում, եղբայր էր, չեմ ասի անունը, ինքը ասում է, ես չեմ հասկանում ձեզ, ասում եմ ինչից, 70 հոգանոց ճամբար էր ամառը, կայք, 70 հոգի կայինք, չէ, հա, ավել մի քիչ, 80 քանիս ենք, սենց չչափազանցնենք, մոտ 70 երիտասարդ կար, մենք էլ ծառայողները, ու ես մարդը եկել է առաջի օրը, երկրորդ օրը, երրորդ օրը գնաց իրիկունը, ասում եմ ինչ է, ասում եմ ես չեմ հասկանում ձեզ, ասում եմ խի, ասում եմ դու շնորք ես քարոզում, ասում եմ հա, ասում եմ բայրխեքը պիվա բան չեն խմում, ասում եմ ոս, մենք պիվա չենք խմում, ասում եմ բայց իրանք սուրբ են ապրում, ասում եմ հա, բայց շնորքն է բերում սրբության, ոնց ասում եմ դու չես վախացնում դժողքով բան, ասում եմ չէ, իրանց պետք չի դժողքով, իրանք սենց տենես դժող չեն էլ գնալու, այ որ շատ վախացնեմ, այդի վտանգավոր է, բայց չեն էլ գնալու իրանք, իրանք ազատ են, իրանք փրկված են, իրանք որդի են, որդին դժող չի գնում, ինչ եք խոսում դուք, ասում ես չեմ հասկանում, դու ես մարդկանց ազատություն ես տալի, իրանք սրբությունն են ընտրում, ասում եմ հա, հենց այդ ժամանակ երեխեքը փառաբան, ասում եմ նայ, երկրորդ ժամն է արդեն, դուրս չեն գալի ինտեղից, ես հելել եմ, որ քո հետ խոսամ, երկրորդ ժամն է, չկա ցուցակի մեջ փառաբանություն երկու ժամ, իրանք են ընտրել, նարինեին պլենեին վեկալում ու գնաց, չի կարա ինքը սինթեզից հեռու գնա, կռուգոմ կանգնած են, ու երբ որ դու մտնում էր, գիտեք ինչ ներկայություն էր Աստծո, ես մտնում էի, սենց ասում է, ես ինչ են անում ես երեխեքը, գալիս են, ով իվ Իսուս ստեղ, ասում եմ, ջոկում եմ, դուք որ չասեք էլ ջոկում եմ, պատատվում էին ոտերիս Իսուս ստեղ, հետ է ուզում Տերը, երբ որ դու ազատության մեջ ընտրում ես իրան, իսկ միայն ընտրություն կարասանես դու ազատության մեջ, գերության մեջ ընտրություն չկա, ամեն, մարդկության ամենը ճակատագրական պահին, միևնույնը Աստված մնաց իրադիրքում ու թույլ տվեց ազատություն, ոնց որ որ ստեղծել էր Ադամին, ու ինքը չի ցա, սենց հենց Ադամ ուզում էր ուտեր, սենց չլեպ ձեռին, չես համաչում այդ ուղա, ու գնա, իբր թե ինքը չի եղե, էլի սենց Ադամ ուզում էր ուտեր, չլեպ ձեռին, հա չեմ ասա չուտես, դենց չի եղե, ինքը մտածում եք ինքը չի տեսա ոնց Ադամ ուտում, ինքը չգիտեր, որ Ադամը պաղկվել էր, էլի սենց պաղկվել ասվեշտ էր, կամ
sens utem Աստված, ինքը լավ էլ տենում էր, հենց այնքան ամենատեսը։ Տրիդը կծում, ասես լոզերը թափումը, սաղ տենում էր։ Բայց ինքը ազատություն է տվել մարդուն, ու մարդը դրանով է մարդ, մարդը դրանով է մարդ, ու ինքը քեզ էլ է ազատություն տվել, ազատությունը, կյանքը, մահը քո առաջա, բայց ինքը խորհուրդ է տալիս, աղջիկս ընտրի կյանքը, ճիշտ է դա, հալելույա, ամեն, այդ ինչ լավ Աստված ունենք մենք սիրելիներս, հալելույա, լավ, եկեք խոսենք մի քիչ ուխտից, ես դուք հասկացա, որ դեռ չէի սկսել իմ քարոզը, եկեք, ես ուզում եմ դու հասկանաս քո հետ ինչ կատարվեց, ես ուզում եմ դու հասկանաս հին ուխտը ու նոր ուխտը, ու մենք կնայենք Եբրայեցիների թուղթը, ու հետո կնայենք երկրորդ թագավորացը, մենք կնայենք, դուք բացեք Եբրայեցիների 8-րդ գլուխը, եթե թղթից Աստվածաշունչա, ձեր մատը պահեք տեղ, եթե հեռախոսից Աստվածաշունչա, անջատեք ձեր հեռախոսը, որ հետո չգնա Եբրայեցիս 9-ը, օրինակի համար, ես ուզում եմ դու հասկանաս հին ուխտն ու նոր ուխտը, հին ուխտի հիմքը քո գործերն էր, եթե հին ուխտը ինքը եթեի ուխտ էր, եթե ես օրենքում, երկրորդ օրինակ 28-րդ գլուխն եմ հիմա ցիտում, օրենքի գիրքը ուշադրությամբ կատարես, կարդաս ու կատարես, ես էլ ես, եթե դու, ապա ես էլ ես, հին ուխտը իր հիմքում ուներ եթե, օրենքը ինքը ամբողջ ուխտը չի, օրենքը ուխտի մի մասն է, գործոնն է, գործողությունը, օրենքը երբեք տրված չի եղել, որպիսի մեղքի հարցը լուծի, Աստված չի տվել օրենքը, որ օրենքը մեղքի հարցը լուծի, Աստված տվել է օրենքը, որ օրենքը մեղքը ցույց տա, օրենքը ցույց էր տալիս մեղքը, որտեղ որ օրենք չկա, այնտեղ օրինազանցություն չկա, ասում եմ մեղքը կար, բայց մեղքը մեղք չէր կոչվում, քանի որ օրենք չկար, այսինքն մեղքը կար, գողանում էր մարդը, բայց քանի որ չկար գրված մի գողացի, այդի գողություն չէր համարվում, բայց մեղքը կար, այսինքն օրենքը ոչ թե տրվեց, որ ինքը մեղքի հարցը լուծվի, ի սկզբանե օրենքը չէր տրվել, որ ինքը մեղքի հարցը լուծվի, օրենքը տրվեց, որպեսզի մեղքը ցույց տա, մեղքի հարցը ի սկզբանե լուծում էր արյունը, հեսա մենք կնայենք ես, ու դու պիտի հաստատվես սրանում, որպեսզի մենք մինչև դու չհասկանաս հին ուխտը, դու չես կարող հասկանաս նոր ուխտը, ու մարդիկ սենց խարխապանքի մեջ են, իրանք նոր ուխտում են, ու մտածում են իրանք հին ուխտում են, նոր ուխտում հին ուխտի պայմաններով են ապրում, դա է խնդիրը, որտև տենց են սովորդ, այդ մարդիկ էլ, ովքեր իրանք սովորացնում են, իրանք էլ չգիտեն ինչ են սովորացնում, իրանք էլ չգիտեն այս ուխտերի տարբերությունը, դրա համար է իմ ժողովուրդը կործանում գիտություն չունենալու պատճառով, սա խառնում են իրար, այդ խղճորդն էլ կործանվում է, իրանք էլ հետը, այսինքն ի՞նչ է կատարում, չեն ունենում նոր ուխտյան ոչ մի օրհնություն, չեն կարում քայլեն այս նոր ուխտյան օրհնությունների մեջ, գիտեք իմ ամենասիրելի լսած արտահայտությունը ո՞րն է, ես շատ եմ սիրում, ու եթե քո մոտ տենց է, դու ինձ ասա, գիտես ես ինչքան կուրախանամ, հովիվ աշխատում ա քո ասածը, հովիվ աշխատում ա, հավատքը սկսել աշխատել, հրաշքները սկսել եմ լինել, ես օրհնվում եմ, ես բարգավաճում եմ, ես վերջերս մեր տատիկներից մեկ ասեց, ես բարգավաճում եմ, ասում, այդի վաբշե չէի պատկերացնի, տատին ա բարգավաճում, ու պատմեց օրինակներով, տլպ, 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 ասում, հալելույա, մեր մոտ տատիները բարգավաճում են, հալելույա, ամենակարծր բանը գիտեք որն է, սիրելիներս, որ աշխատում ա,
իսկ ամենակարծր լսելիքը դասա Եհովիվ աշխատում է։ Աշխատում է իմ կյանքում։ Ես տեսնում եմ ոնց է աշխատում։ Էնի չեր աշխատում։ Հիմա ես աշխատում եմ, ես տեսնում եմ, որ աշխատում է։ Բայց նենց չէ, բան դիվանին պարկած պուլտով ալիքները փոխում ես, աշխատում է, աշխատում է։ Պուլտի մասին չի, պուլտը աշխատում է։ Խոսքը, խոսքի մասին, այն ինչ որ դու լսում սովորում ես, սա աշխատում է։ Այս վերջերս խոսում եմ մի 30 տարվա Հովիվի հետ։ 30 10, 20, 30. Սկի դու այդքան ժամանակվա հավատացյալ չես։ Սկի մարդիկ կան այդքան մեր երիտասարդները, պատանները, այդքան կյանք չունեն։ 30 տարվա Հովիվ ասում է, չի աշխատում խոսքը։ Չի աշխատում ասում է։ Ասում եմ, հա, ես գիտեմ, դու ճիշտ ես ասում։ Այն ինչ որ դու կարոզում ես, չի աշխատում։ Գիտես, որ ես աշխատում ա, ասում ա, արդեն չեմ հավատում, ասում եմ, նայ շնորհքի պրիզմայով, հիասթափվել ես մարդը, չի աշխատում, ասում եմ, բախ ես կարոզում են, ինչ որ չի աշխատում, ասում ա, խճճվել եմ, չեմ կարող անունը տամ, ստեղից մեծամասնությունը ճանաչում են, չի աշխատում, գիտեք, ծառայողներ ունենք, ասում է, լսի, է շուտ էր էդի, 6 ամիս առաջ, հիմա հասկացել են Աստծու շնորհքը, այն ժամանակ ասում են, լսի, այն որ ասենք, թամամ հասկանում ենք, դուք ինչ եք կարոզում, չենք հասկանում, ուզում ենք հասկանանք մեր աշուտի մետ ընտասկի մեջ, ուզում են, մեջնա, ինքը տենց է, քայլ առ քայլ, ինքը մարգարիտը, հայտնությունը, այս կոմը, եկել բում, պայթում է, ասում ուզում ենք հասկանանք, հլը չենք հասկացել, բայց մի բան հասկանում ենք, էդի աշխատում է, էսի չի աշխատում, ու ասում եմ, բա ինչի ես ուզում հասկանաս, ասում եմ, որտև տեսնում եմ, որ էդի աշխատում է, ու աշխատում է, հասկանում եք, ինչի, որտև մարդիկ տեսնում են մարդկանց աճը, որտև այն մարդով հասկանում Աստծո շնորհքը, սիրում է խոսքը, սիրում է, սիրում եմ, հիմքը խոսքն է, պեղում է բնագիրը, աղջիկ ջան, բնագիրը ինչ ես անում, ես ուզում եմ բնագրով կարդամ, հլուք հա տարիքը նա 17 տարեկան, ինչ բնագիր, ես պիտի բնագրով կարդամ, հասկանում ես դու, վերջ, խոսքը իրակյանքի հիմքն է, իրակյանքը փոխվելու է, հալելույա, հիմի նայք, հին ուղտը ինքը հիմքում ուներ քո անելիքը, դու անես, աստված անե, հին ուղտը ինքը հարաբերության ուղտ չեր, ինքը գործի ուղտ էր, գործողության, նոր ուղտ ինքը հարաբերությանը, դու ստեղ դարար ընտանիքի անդամ, աստված դարավ պապա, հին ուղտում տենց չեր, հին ուղտում դու պահեցիր օրենքը, ունեցար օրհնություն, դու չէ պահեցիր օրենքը, չունեցար օրհնություն, ու ինքը տոկոսով չի, 20% պահեցիր օրենքը, 20% օրհնվեցիր, երբեք, եթե ես ամբողջ օրենքի գիրքը պահեք, բայց մի նշանագիր անգամ խախտեք, դուք պարտական եք օրենքին, այսինքն այն օրհնությունը, որ իրա մեջ կրում էր օրենքը պահելը, չեք ունենա, հիմի հարց, ով պահեց ամբողջ օրենքը, Հիսուսը, բա ոնց էր մեղքի հարցը լուծվում, նույնիսկ հին ուղտում մեղքի հարցը օրենքը չի լուծել, այսօր, որ շատերը կարոզում են, որ մեղքի հարցը օրենքն է լուծում, դա սիրելներս, դա խապկանք է, օրենքը ցույց էր տալիս մեղքը, օրենքը եկա, որպեսզի մեղքը մեղք դառնա, մեղքի անունը մեղք լինի, ու մեղքը մինչև հիմա մեղք է, ոչ մեկ չի ասում, դա մեղք չի, երբ օրենքինը իրան չքարկոծեցին, մեղավոր կինը, Հիսուս ասեց, ես էլ քեզ չեմ դատապարտում,
հետո չասես դու մեղ չես էլ գործել աղջիկ ջան ասես ես էլ քեզ չեմ դատապարտում գնա ալևս մեղ մի գործի հասկանու՞մ եք բայց ես քեզ չեմ դատապարտում որպեսզի դու ինչ որ մեկին ասես գնա ալևս մեղ մի գործի դու նախ պիտի իրան կարողանաս ասես ես էլ քեզ չեմ դատապարտում ես լավ հայտնություն աշուտ դեր ինձ բացել ասես տղա ջան որպեսզի քո խոսքերը զորություն ունենան որ դու մեկին ասում ես գնա ու ալևս մեղ մի գործի դու նախ պիտի զորավոր ձևով ասես ես էլ քեզ չեմ դատապարտում ու դա իրականում տենց լինի հորոս հստենա ինչքան խորնատերը հին ուխտի օրենքը դրված էր որ մեղքը հայտնի լինի մեղքը հայտնի եղավ բայց մեղքը լուծվում էր արյամբ Երբ որ մարդը գնում էր քահանայպետի մոտ իր մեղքերի համար, ինքը պիտի հետը կենթանի տաներ։ Հասկանում եք, ու նույնիսկ հին ուխտում արյուն պիտի թափվեր, որպեսզի այդ մեղքը ներվեր։ Եկանք նոր ուխտ։ Այսինքն հին ուխտում սենց էր, դու ես։ Եթե այս օրենքի գիրքը, ապա այս օրենությունը։ Չէ, չես պահում, չես անում, չէ։ Դե առհա քեզ էս անեցքները։ Հիմա ով պահեց օրենքը։ Ոչ ոք, բացի Հիսուսից։ Փաստորեն մենք պիտի կարդանք 14-ից հետո։ Այն առաջինը մեզ չի վերաբերվում։ Ոչ ոք օրենքը չկարողացավ պահի։ Իսկ 14-ից հետո անեցքներ է, երկրորդ օրինաց 28-ի 14-ից հետո անեցքներ է գրած։ Բայց գիտեք, մենք ոնց պիտի կարդանք այդ գլուխը։ Քանի որ իմ Տեր Հիսուսը ուշադրությամբ կարդացել, պահել ու կատարել ամբողջ օրենքը, ու ես Քրիստոսում եմ ու Քրիստոսի մեջ, Ապա երկրորդ օրինաց 28-րդ գլխի առաջի խոսքից մինչև 14-րդ օրինությունները ինձ են պատկանում։ Հալելույա։ Հիսուսը օրենքը կատարեց քո փոխարեն։ Ոչ միայն քո համար, այլ նաև քո փոխարեն։ Ես ձեզ ասեմ, այն ինչ դու գիտես, որ Հիսուսը արել է քո համար, ինքը դա արել է նաև քո փոխարեն։ Հիսուսը մահացել է իմ համար, չէ՞, բայց Հիսուսը մահացել է նաև իմ փոխարեն, ես պիտի մեռնեի։ Հիսուսը օրենքը պահել է իմ համար, որ օրենքը, որ անեցքից ազատ լինեմ, այլ Աբրահամի օրհնությունը ունենամ, բայց Հիսուսը օրենքը պահել է իմ փոխարեն։ Ամեն։ Եկանք նոր ուխտ։ Աստծո խոսքը ասում է, որ այս նոր ուխտը հինի պես չի։ Նոր ուխտը ուրիշ է։ Հինը Աստված կնքեց մարդու հետ։ Ու հին ուխտը կարելի էր քանդել, քանի որ հին ուխտի հիմքում ընկած էր իմ գործերը։ Ես կարելի չանեի այդ ուխտը, ու այդ ուխտի պայմանագրի իմ մասը, որ ես չէի պահում, այն մասն էլ չէի ունենում։ Հին ուխտը սենց էր։ Ես Աշոտի հետ ուխտ կնքեցի, որ եթե դու ամեն օր ինձ տաս 100 դրամ, ես էլ քեզ տալիս եմ այս տունը, որ դու ապրես այս տան մեջ։ Դա հին ուխտն էր։ Ու երբ որ Աշոտը չէր տալիս այդ 1000 դրամը, ես էլ իմ մասը ավտոմատ չեմ անում։ Ավտոմատ ասա։ Ավտոմատ ուխտը խախտվեց։ Ուստեղ Աշոտի գործոնն էր հիմքում։ Մարդու գործոնն էր հիմքում, դու արա, սրա համապատասխան ես կլնի։ Ապառիկի պես է, դու գնում ես, վերցնում ես հեռախոս, որտեղ որ պարտավորվում ես, օրինակի համար, ամիսը վճարես 5000 դրամ։ Ու ամիսը 5000 դրամ վճարում ես, վերջում այդ հեռախոսը մնում է քեզ, օրինակի համար։ Չես վճարում ամիսը 5000 դրամ, քեսից փոշմանում ես, այդ հեռախոսը ձերքիցդ վերցնում են։ Օրհնությունը սրանում ներկայանում, ուխտի ձևը մարդու հետ էր, հիմքը մարդու գործն էր, էլի օրենքը տրված չէր, որպեսզի մեղքի հարցը լուծվի, օրենքը տրված էր, որ մեղքը ցույց տա, դիագնոզան է, մեղքի հարցը լուծում էր, էլի արյունը հին ուխտում, ոնց որ միշտ,
նոր ուխտում, հարցը քո գործը չի, նոր ուխտում, հարցը Քրիստոսի կատարած գործն է, նոր ուխտը Աստված չի կնքել Աշոտի հետ, Աստված կնքել է նոր ուխտը Քրիստոսի հետ, Քրիստոս եղել է որպես միջնորդ ու ներկայացուցիչ, հին ուխտի միջնորդը մարդն էր, Մովսեսն էր, Մովսեսի հետ էր հին ուխտը, նոր ուխտի միջնորդը Քրիստոսն է, Քրիստոսի կատարած գործն է հիմք լինում այդ ուխտի, ու քանի որ Քրիստոսը այս բաները արեց, ուխտը մեր համար բացվեց, ու հայրը որդի իրար այդ ուխտ կնքեցին, դու մտնում ես այդ ուխտի մեջ, դու ծնվում ես այդ ուխտի մեջ, սա է հիմքը նոր ուխտի, սրանով նոր ուխտը տարբերվում հին ուխտից, որ դու չես կարա քանդես նոր ուխտը, դու չես կարա քանդես այս ուխտը, հին ուխտը լինում էր, նոր ուխտը չի լինի քանդել, որտև դա քո ու Աստծո ուխտը չի, դա Հիսուսի ու հոր ուխտն է, իսկ Հիսուսը քեզ ա ներկայացրե, դու Հիսուսի մեջ ես եղել այդ ուխտը կնքելու ժամանակ, իր սերմի մեջ, ու հետո այդ սերմը Աստծո խոսքը Աստծո հոգին անապականացու ծնել ա քեզ, ու դու ծնվել ես ուխտի մեջ, հասկանում եք? Ես շատ ուժեղ աղեք տենց լուրջներ, դուք հասկանում եք ինչ արը տերը, երկու հոգի ամուսնացան, ես խոսում եմ ես, շատ եմ խոսելու ես ես մասին, Աշոտն ու Քրիստինան ամուսնացան, իրանք իրար հետ կնքեցին ամուսնական ուխտ, ու Քրիստինան Աշոտին խոստովանեց իր սերը, Աշոտը Քրիստինային խոստովանեց իր սերը, ու իրանք իրար հետ կնքեցին ամուսնական ուխտ, այդ ուխտի հետևանքով ծնվեց Արծումիկը, ով քանի որ ծնվեց այդ ուխտի մեջ այդ ընտանիքում, ինքը ավտոմատ կրում է այդ ուխտին պատկանող բոլոր օրհնությունները, քանի որ ինքը ծնվել է այդ ուխտի պատճառով, դու վերստին ծնվել ես այդ ուխտի պատճառով, դու վերստին ծնվել ես այդ ուխտի մեջ, ու դու ավտոմատ կրում ես ուխտից բխած բոլոր օրհնությունները, ու Արծումիկը պետք չի գնա տան գազոնը հնձի, որ երբ որ դառնա 14 տարեկան, իրա պապան իր ավտոն տա, որ ինքը քշի, ինքը գազոնը չի հնձում, որ այն ավտոն քշի, ինքը գազոնը հնձում է, որտև ես իրա տան գազոնն է, որ ինքը չհնձի, ով հնձի, որտև ավտոն Սեսթենեն ծիրանն է, դու չես գնում ավետարանում մարդկանց, որ իրանք փրկվեն, որ լավ լինի, ոչ, դա Աստծո գործն է, արքայության գործն է, դու անում ես, դու էլ իրա զավակն ես, իսկ այն օրհնությունը Սեսթենեն քոնն է, հետևից է գալիս, դու չես անում, որ Աստված անի, Աստված արդեն արելա, ու եթե հին ուխտում տասանորդ էին տալիս, որ ես տասանորդ տամ, որ Աստված օրհնի, ապա նոր ուխտում ես տասանորդ եմ տալիս, որովհետև Աստված արդեն օրհնելա, եթե հին ուխտում ցանում են որ, նոր ուխտում ես ցանում եմ, որովհետև ես արդեն օրհնված եմ, ու շնորհքը բաց է թողել այդ օրհնությունը, ամեն, մենք չենք հավատում մի բանի, որ չկա, սենց ինչ-որ մի տեղից սենց պոկում ենք, ոչ, մենք հավատում ենք նրան, ինչ-որ շնորհքը արդեն բաց է թողել, Աստված արդեն մատակարարել է, ամեն, ու մենք ընդունում ենք դա հավատքով, նոր ուխտի հիմքում Քրիստոսի կատարած գործն է, ու ինքը իր գործը այս հենց արել է, ընտիր, ամբողջական, 100%-ով, ինքը մի քիչ չի թողել Տաթևին, ես վերջ, մնացածը տեսեք ինչ է քանում, ու հավիտություն առավ, տենց չի եղել, դե գնացեք ձեր գլխի ճարը տեսեք, կատարվեցավ, ամփոփվեց, ավարտվեց, ինչը, քո փրկությունը, քո փրկագնումը,
ուխտը մտավ իր ուժի մեջ։ Նոր ուխտը չի սկսում Քրիստոսի կյանքով, ծնունդով։ Նոր ուխտը սկսում է Քրիստոսի մահով։ Քրիստոսի կյանքը ծնունդից մինչև մահ, ինքը նակլատկայա ուխտերի վրա։ Ինքը նակլատկայա հին ուխտից, տեսեք ինչ սիրուն նկարագրություն է սմատերը։ Ինքը նստում է հին ուխտի վրայից մինչև անցում դեպի նոր ուխտ։ Անցումը, մենք չենք կարող ասենք Քրիստոսի կյանքը հին ուխտում էր, մենք չենք կարող ասենք նոր ուխտում էր։ Ինքը անցումը, բայց նոր ուխտը սկսվում է հարությամբ։ Գիտեք ինչի, որովհետև ինքը պիտի գնար ու արյունը ցույց տար պապային, պիտի արյուն թափվեր ուխտի համը, մեր արյան ուխտը, եթե հին ուխտը նայք Աբրահամի հետ ուխտ արյուն թափվեց, Ադամի հետ ուխտ արյուն թափվեց, Ադամը տերևներով սենց օյ, ծառից տերևներ պոկենք մեր մարդկային արդարություն, Աստված ասեց տղա ջան, դու վաբշե չես ջոկե, ու կենթանի մորթեց արյուն թափեց, այ էս ասեց, ձևը արյուն պիտի թափվի, ու այդ կաշվի հանդերսները հագցրեց, Աբրահամը արյուն թափվեց, Մովսեսը արյունով սրսկեց ամեն ինչը, Զատիկը արյուն թափվեց ու հարցը արյունն էր, հասկանու՞մ, հարց են չէր այդ տան մեջ նստած մարդը ինչ անում։ Հիմա նարդի է խաղում, ծխում է, թե ինչ անում։ Հարցը արյունն էր, ու մաման դեշտակը չէր մտնում ոչ թե վարքի պատճառով, այլ արյան պատճառով։ Իսկ վարքը սենց տենց լավն էր, որովհետև արյուն կար թափած։ Այս ամեն նախադասություն մի հատ հայտնություն աղոգի պետք է վերցնել։ Ամեն։ Ու նայեք ինչ կատարվեց։ Նոր ուխտում էլ արյուն թափեց։ Եթե հին ուխտի արյունը ժամանակավոր էր ու ծածկում էր մեղքը, նոր ուխտի արյունը հավիտենական է։ Աստծո խոսքը ասում է նա մեկընդ միշտ, նա հավիտյան, կատարյալ դարձրեց սրբվողներին։ Մի անգամ արյուն թափվեց։ Եվ քահանայապետի եւ զոհի կերպարում Հիսուս Քրիստոսն էր։ Եվ այդ արյունը հավիտյան մաքրեց քեզ։ Ինքը ուխտի արյունն էր ու կարիք կար, որ Տեր Հիսուսը այս արյունը ցույց տա հորը։ Հիշու՞մ եք ասում է, հլիչ չկմնես, դեռ հորս մոտ գնացած չէ, որտեղ երեքօր դժողքում ա եղել։ Դեռ հորս մոտ չեմ գնացել։ Հլա արյունը չեմ ցույց տվել։ Եվ որ ինքը ցույց տվեց հեսագինը, գինը վճարված է պապ։ Արդարությունը կատարված է։ Մեղքը մահ էր ուզում, մեղքի վարձքը մահ է։ Մեղք կա, Սատանան գալիս ու դատապարտում ասում է, մեղք կա, պիտի մահ լինի։ Արդարությունը կատարված է։ Մահացա ես մեղքի համար։ Ես մեղքի փափագը մահը տվեցի։ Ու Հիսուսը մահացավ բոլոր մեղքերի համար։ Հիսուսը վճարեց քո անցյալ, ներկա ու ապագա մեղքերի համար։ Ու եթե քո ապագա մեղքի համար վճարված չի, եթե քո ապագա մեղքը ներված չի, քո խոսքերը, որ ասում ես ների ինձ, չեն կարա ներում բերեն։ Արյունն է ներում բերում։ Հիշում ես հին ուխտում գալիս եմ, աղավնին ձեռքս, մեղք եմ գործը, էդի մի աղավնիով չի լինում, երկու աղավնիով է, խի սուտ եմ խոսացե ընդամենը, սուտ չես խոսացե, շար ես արել, լավ, սուտը մի աղավնիով շար, օրինակ եմ ասում, ու արյուն պիտի թափվի, նոր ուխտում նույնպես տենցա, եթե Հիսուսը քո վաղվա մեղքի համար գին չի վճարել, ու ներված չի քո վաղվա մեղքը, դու ինչ, ինչ վստահությամբ ես մտածում, որ երբ որ դու ասես ների ինձ, քո բարերը ունեն զորություն ներում բերելու, ոչ մի տեղ գրած չի, որ բարը ունի զորություն ներում բերելու, արյունն է մաքրում մեղքը, արյունն է ներում բերում, հասկանում եք, իսկ քո բարը ընդունում է ներումը, մենք երեք խոսում ենք, ինչ որ մեկը մեղ գործեց, մեկը ասեց, պապ ջան, կներես, մեկը ասեց, ես արդեն ներված եմ Հիսուսյանով, այն մեկը ասեց, ես Հիսուսի արդարն եմ, ես ընդունում եմ իմ ներումը, ի՞նչ տարբերություն, ոչ մեկ չի կարա իրա ոնց որ ուրիշի երեխուն ասի, դու խես սենց մոտենում քո հորը,
Ես ոնց ուզում եմ, տենց եմ մոտենում։ Մեկը ասում է պապջան կներես, մեկը ծնկում ասում է պապջան կներես, մեկը թրվրալով ասում պապջան կներես, մեկը ասում արդեն գինա վճարած, իմ մեղքը ներված է, ես ինչ սխալ բան արեցի։ Ես ընդունում եմ իմ ներումը, այն մեկն էլ ասում է չհասկացանք, ես արդար եմ, չես ամաչում այդ տղա, ես ինչ ես ասում։ Ես արդար եմ ու մնում եմ արդար, որտեղ ես ներված եմ։ Ով կարա ասի, ով ոնց անի, ոչ մեկ, ոչ մեկ։ Ամեն մեկը շփվում է իր ապապայի հետ, ոնց ուզում է։ Խնդիրը սրանում է, երբ որ ես նայում եմ Աշոտի երեխեն, ոնց է շփվում Աշոտի հետ, ու ես ուզում եմ գնամ ես էլ տեն շփվեմ իմ ապապայի հետ, այ խնդիրը դրանում է գահենում։ Հա, ամեն։ Մենք պիտի ազատ լինենք մեր շփման մեջ։ Ինքը ամեն մեկիս հետ ունի իր բանը, խնդրում եմ անջատեք, էլի շատ տակա, շատ շոգա։ Ինքը ամեն մեկի հետ ունի իր ձևը։ Հիմա հասկացանք, ինչ որ չափով հասկացանք, ինքը հասկանում եք, ուխտերը սենց մի բանի ժամանակ դժվար է։ Երբ որ սկսենք աստվածաշնչյան դպրոց, մենք կքննենք, մի ամիս կնայենք ուխտերը, հին ուխտը ու նոր ուխտը։ Հիմա եկեք Եբրայցիների թուղթը կարդանք, 8-րդ գլուխ, 4-րդ խոսքից, որովհետև եթե նա երկրի վրա լիներ քահանա, երկրի վրա լիներ քահանա չէ լինի, քանի որ դեռ կային նրանք, ովքեր ըստ օրենքի պատարակներ են մատուցում, որտեւ իրենց ծառայություններն են մատուցում երկնային բաների օրինակով եւ շուքով, ինչպես որ Մովսեսին հրաման տվեց եւ նա Խորանը, ուզում եք գիտեք, ուզում եմ մի քիչ առաջուց կարդամ, 6-ից, բայց հիմա Հիսուսը ավելի բարձր ծառայության հասավ, քանի որ միջնորդը ավելի լավ ուխտի։ Ով է միջնորդը? Հիսուսը։ Հին ուխտում ով է միջնորդը? Մովսեսը։ Ում հետ էր ուխտը հին ուխտում? Մովսեսի։ Նոր ուխտում ում հետ է ուխտը? Հիսուսի։ Հիսուսի։ Ու այս ուխտը ոչ ոք չի կարա քանդի։ Դու կարաս մտնես ուխտի մեջ, ու դու արդեն ուխտի մեջ ես, ոչ թե կարաս մտնես, դու արդեն ուխտի մեջ ես, որտեվ Աստծո զավակ ես, ու դու կարաս, բայց պետք չի դուրս գաս։ Ինչի՞, թորյան եմ ասում, բայց հիմա Հիսուս ավելի բարձր ծառայության հասավ, քանի որ միջնորդը ավելի լավ ուխտի, փաստորեն եթե ավելի լավ, փաստորեն հինը ավելի վատ էր, որը ուզ ես զարմանում եմ նոր ուխտում խոսալ հին ուխտից, որ ավելի վատ է, ես ուղղակի զարմանում եմ դրա համար, որը օրինադրվել է ավելի լավ խոստմունքների հիման վրա, ավելի լավ, որովհետև եթե առաջինը անթերի լիներ, 7-րդ խոսք, ապա երկրորդի համար տեղ չէր փնտրվի։ Որն էր առաջինի թերությունը ուխտի, որ այդ ուխտը կարելի էր խախտել։ Որն է երկրորդ ուխտի առավելությունը, երկրորդը դու չես կարա խախտես։ Եվ նրանց հանդիմանելով ասում է, ահա օրեր կգան, ասում է Տերը, երբ ես Իսրայելի տանը և Հուդայի տան հետ նոր ուխտ կկատարեմ, ոչ այն ուխտի պես, որ կնքեցի նրանց հայրերի հետ այն օրը, երբ նրանց ձեռքից բռնեցի եգիպտացիների երկրից հանելու համար, քանի որ նրանք իմ ուխտի մեջ չմնացին, ես էլ նրանց նկատմամբ անհոգ եղա, ասում է Տերը։ Տեսեք, հին ուխտի խնդիրն է բացատրում, իրանք իմ ուխտի մեջ չմնացին, ես էլ նրանց հանդեպ անհոգ եղա։ Սա է թերությունը հին ուխտի, որտև ստեղ կենտրոնում մարդու գործն էր, որովհետև սա է այն ուխտը, որ այս օրերից հետո պիտի կնքեմ Իսրայելի տան հետ։ Հիմի խոսում է նոր ուխտի մասին, ասում է Տերը, ես իմ օրենքները նրանց մտքի մեջ կդնեմ, նրանց սրտերի վրա կգրեմ դրանք, և նրանց կլինեմ Աստված, և նրանք էլ ինձ ժողովուրդ։ Տեսեք, ստեղ մարդու անելիքի բան չկա, ստեղ Աստծո անելիքը սա է, որ եթե հին ուխտում իմ օրենքները քարերի վրա են, ապա նոր ուխտում դա քո սրտի մեջ է, ու կարիք չկա ես ինչ որտեղ կարդամ ինչ որ բան, որ ասեմ, բանը, օրինակի համար, մեկը ինչ որ նոր մտել է մեր եկեղեցի վերստին ծված, ու նաև պատերին չկա մի սպանի, համարցի չտավա մի սպանի չկա, ուզում եմ ես ինչ որ մեկին սպանեմ,
Չէ, կարիք չկա պատերին, որ դա գրած լինի։ Դա արդեն մարդու սրտի մեջ է գրած։ Մի սպանին ստեղ գոռում է։ Ամեն։ Եվ նրանց, որովհետև սա այն ուխտը, որ այս օրերից հետո պիտի կնքեմ Իսրայելի տան հետ, իմ օրենքները նրանց մտքի մեջ կդրեմ, նրանց սրտերի վրա կգրեմ դրանք, եւ նրանց կլինեմ Աստված, եւ նրանք էլ ինձ ժողովուրդ կլինեն։ Եւ նրանցից յուրաքանչյուրը իր համակարգացուն չպիտի ուսուցանի, ոչ նա հիշում եք հին ուխտը, դու գնա Աստծուց լսի, արի մեզ ասա։ Դու ես միջնորդը, նոր ուխտում Հիսուսն է միջնորդը, ով քո մեջ է։ Ու սրա համար նրանցից յուրաքանչյուրը իր համակարգացուն չպիտի ուսուցանի, ոչ էլ յուրաքանչյուրը իր եղբորը ասի տիրոջը ճանաչիր։ Այսինքն ամբողջ հարցը սրանում է կայնում, որ Տերը քո մեջ է, նայ ներսը, դու ճանաչիր տիրոջը։ Ստեղ չի ասում, չի ուսուցանի, օրինակ խոսքի խորության մասին չի ուսուցան, տիրոջը ճանաչելու մասին է խոսքը։ Ինչի, ինչի կարիք չկա, որտեվ Տերը ամեն մեկիս մեջ է։ Ամեն։ Որովհետև բոլորն էլ կճանաչեն ինձ, նրանց փոքրից մինչև մեծը, որովհետև նրանց սա է ուխտի հիմքը, 12-րդ խոսք, որովհետև նրանց անօրենությունները ներող կլինեմ, եւ նրանց մեղքերը եւ նրանց անօրենությունները այլևս չեմ հիշի։ Նոր ուխտի մասին խոսելով նա առաջինը հին համարեց, իսկ այն ինչն անում է, ծերանում է եւ անհետանում։ Հինը ծերացավ, անհետացավ, հիմա մենք նոր ուխտի մեջ ենք։ Հիմի հարց, նրանց անօրենությունները ներող կլինեմ, կներեմ, նրանց հանցանքը, հիմի հարց, քեզ մտորելու, կամ քո հանցանքը քո վրա է, կամ քո հանցանքը Հիսուսի վրա է, դվավադնում չի կարան լինի։ Կամ քո համ հարց ասա, համ հայտնություն ա, բայց քեզ մտորելի տեղ եմ տալի։ Եթե դու մտածում ես, որ քո հանցանքը քո վրա է, դա նշանակում է Հիսուսը չի վերցրել քո հանցանքը։ Կամ քո հանցանքը քո վրա է, կամ քո հանցանքը Հիսուսի վրա է, ու երբ որ Աստված նայում ա քեզ, ինքը հանցանք չի տեսնում քո վրա։ Սա է արդարությունը, սա է, որ չեն հասկանում։ Իմ հանցանքը Հիսուսի վրա է, ես ունեմ իր արդարությունը։ Իմ հանցանքը մի քիչ Հիսուսի վրա չի, մի քիչ իմ վրա։ Չէ՞ որ Եսայ 53-ը ասում է, որ նա մեր մեղքերը, մեր հանցանքը իր վրա վերցրեց։ Բա մեզ ինչքան մնաց։ Դե մի քիչ մնաց, էլի տենց, չմնաց։ Իմ հանցանքը ինձ չմնաց, ես արդար եմ։ Պապան նայեց ինձ ու ասեց, ման եմ գալի, չեմ գտնում ոչ մի բան, արդար ա։ Ես փնտրեցի ու չգտա իր վրա հանցանք, ինքը արդար ա։ Քո հանցանքը Հիսուսի վրա ա, դու արդար ես։ Հասկանում եք, սա ա նոր ուխտը։ Հին ուխտում գործերից էր, նոր ուխտում Քրիստոսի կատարած գործի հետևանքով է, որ քո հին էությունը փոխվեց, քո հանցավոր էությունը փոխվեց ու դու սուրբ ես, քո հոգին սուրբ է, իսկ Աստված գործ ունի քո հոգու հետ, իսկ քո միտքը պիտի նորոգվի ըստ Աստծո խոսքի, որպեսզի քո գործերը համապատասխանի քո էությանը։ Ամեն։ Հիմա ամենակարծր ժամանակն է մտքի նորոգության, որտեղ եթե ես սուրբ եմ, սուրբը թող ավելի սրբվի։ Նա, ում էությունը սուրբ է, ինքը պիտի ավելի սրբվի, իսկ պիղծը ավելի կպղծվի։ Նա, ում էությունը պիղծը, Ադամի ժառանգածն հալը վերստին ծնված չի, ինքը ավելի կպղծվի։ Սուրբին ի՞նչ է պետք, ինչքան ինքը հասկանա իր սուրբ լինելը, նայեք ադմիսուն է ստանում, ինչքան ինքը հասկանա իր սուրբ լինելը, այնքան իր գործերը կսրբվեն։ Քո գործերը չեն քո էության հարցը լուծում, քո էությունից է քո գործերը փոխվում, քո գործերից չի քո էությունը փոխվում։ Նայեք, աշխարհում դու 5 հատ լավ բան որ անում էր, դու չէր դառնում արդար, տատիկին օգնենք, էս մեկին օգնենք,
Քո գործերից քոյությունը չեր փոխվում, ճիշտ է։ Նույնը հիմա է։ Քո գործերից քոյությունը չի փոխվում։ Դու մեղավոր չես դառնում, երբ որ սխալվում ես։ Դու սուրբ ես մնում։ Ու եթե դու հասկանաս, որ դու սուրբ ես ու վերջ ու չկա դատապարտություն, դու այդ սխալը հաջորդ անգամ չես կրկնի։ Հասկանում եք։ Ոչ թե դու մեղավոր դառար, որ մեղ գործեցիր, դու չդառար մեղավոր, որ մեղ գործեցիր։ Քո էությունը հետ չփոխվեց։ Իմ երեխեն, որ անկարգություն արեց, ես չգնացի ԶԱԳՍ ու իր անունը ջնջեցի մեր դամավորից։ Հետո եկավ խելոքացավ, էլի գրեցի։ Հետո մի 10 օր անկարգություն արեց, ջնջեցի, կորցրեց։ Աստված ջնջոց ունի, կորցրեց, ԶԱԳՍ-ի աշխատող Աստված։ Մի ձերով գրում, մի ձերով ջնջում արանք։ Բավական չեմ պատկերացնում Աստծուն։ Հետո էլի խելոքացավ, եկավ ասեց, «Պապա դան կներես»։ Սենց հեծանիվով գալիս է կամ բանով ավտով, ու սենց հոպ ոտիդ վրով անցնում, ասում ես, «Ախ, մեկ էլ երկրորդ քրուկին կներեք»։ Ու մի հատ էլ, կարող է կներեք հենց լավ է ասում, որ ասում ես, «Լավ, արի մի հատ էլ անցի»։ Երբ որ մեր երեխեքը անկարգություն են անում, մենք մեր տնից իրանց չենք հանում, չենք ջնջում իրանց անունը մեր դամավոյից։ Բայց դե մենք մտածում ենք, որ Աստված ջնջում է։ Չէ, Աստված ասում է, չեմ ջնջի, սա բան է։ Հստակ հրճակում է, չեմ ջնջի ու վերջ։ Փաստ։ Հասկանում եք, Աստված ավելի բարի է, քան ես ու դու։ Ամեն։ Ու քո սրբության հիմքում ընկած է քո էությունը։ Ոչ թե պիտի ինկաց լինի վախը, մեղք մի գործի, որ դժոխ չգնաս։ Ուզում եմ չեմ գործում, որ դժոխ չգնամ։ Դու չպիտի ուզես մեղք գործես, որտև քո էությունը փոխված է։ Չպիտի քո մտքով անցնի մեղք գործել, քո էությունը փոխված է։ Սայթակում հնարավոր է, հնարավոր է։ Երկու շաբաթ հետո հնարավոր է սայթակում, 6 ամիս հետո հնարավոր, հետո կարող է այլ տարիներ հնարավոր չլինի։ Հնարավոր է։ Բայց երբ որ ասում են, հավատացյալը երբ որ գնում է մեղ գործելու, Սուրբ Հոգին իր հետ չի գնում, առաջի հարցը մի վարկյան, մի վարկյան, ի՞նչ, հավատացյալը գնում է մեղ գործելու։ Հավատացյալը գնում է մեղ գործելու, խի է հավատացյալը գնում մեղ գործելու։ Ո՞նց է հավատացյալը, այդ ի՞նչ եք քարոզում, որ հավատացյալը գնում է մեղ գործելու։ Այդ ի՞նչ եք սովորացնում ես 20 տարի, որ հավատացյալը գնում է մեղ գործելու։ Գիտեք, մի օր սենց իմ մեջ սենց փախ մի հատ բան պայթեց, ու ին ես էլ մեջը, ես ի՞նչ եք սովորացրել 10 տարի, որ եկել հասել եք այն կետին, որ հիմա սովորացնում եք փրկությունը կորցնելու մասին։ Ես ինչքան է իջե ձեր քրիստոնեությունը։ Ես գլուխս բռնել էի ու լացում էի։ Ես էլ եմ դրա մեջ եղել։ Ես տեղեկել ծեփել եմ պատերին, գնացել եմ խափանեք, ծեփել եմ պատերին, գնացել եմ եղեգնաձոր, չէին հասցնում քերեին իրանք իրանց պատերից, միշտ պատերի վրա են, որ եկա ստեղ քարոզեցի, գնացի, քնարը, հովի վես ինչ էր, ես ինչ, հասկան մեկ, մարդիկ ինչ ժամանակ հասկացան են, ես չեմ հասկացա, ես գիտեմ, ես ճիշտ եմ քարոզը, ու ինձ էլ էր դա վերաբերվում, ինչ եք քարոզում, տղաս, հելո ուշադիր եղեք, որ հիմա կարիք կա քարոզելու փրկությունը կորցնելու պատճառով, փրկությունը կորցնելուց։ Ես ուր հասցրեցիք իմ ժողովրդին ձեր քարոզների պատճառով։ Ու ես որ ասում են, չէ՞, սենց դե որ դու գնում ես մեղ գործելու, Սուրբ Հոգին չի գալի, ես երկու աստվածաբանական սխալ է։ Նախ Սուրբ Հոգին ոչ չի գալի, տունն է մնում, երկրորդ ինչի հավատացել, գնում մեղ գործելու։ Ես ինչ ենք մենք քարոզել այս 10 տարիա, որ հավատացել է գնում մեղ գործելու։ Ասեմ, վախ, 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 մեղք մի գործի, որ դժոխ չգնաս։
Մի օր մեկը ինձ գիտեք ինչ ասեց։ Ասեց, ինչն է ինձ պահում, հենց հիմա, որ քո բուկը չփրթեմ, պատմել եմ այդ։ Սուս նստած խոսում է։ Հավատացյալ ծառայող, ծառայում է, տարին մի 5-6 անգամ բեմերից քարոզում է։ Սենց նստած կոֆե ենք խմշվում ենք, ասեց, ինչն է հիմա ինձ պահում, որ քո բուկը չփրթեմ։ Ու ես ասում, էսի վերեստ ինձ եմ ոչ չի աշկիս։ Ասեցի, ասեմ, դու երբ որ ձեռքդ մոտեցնես, ձեռքդ չորանալու է, դու ինչ չես կարա կպնես։ Իմ հրեշտակները պրոստատակ հրեշտակներ չեն, ձեր կրոնի հրեշտակների պես, սրանք հուսիլի տեղաց են զգուշեղը, զգուշեղի չմեռնես, սրանք շնորհքի տղերքն են։ Ասեց, ոչ, որ բանդ չգնամ ու դժողք։ Ասում եմ, պաստորեն քեզ բանդն ու դժողք գնալու վախն ապան, որ մեղչը գործես, ասում է, հա։ Ես վտանգ եմ տեսնում ու վերստին չծնվածի վտանգ սրա մեջ, վտանգ ասա, կամ ինքը մի այլ տիպի չի հասկացել ինքը ովադարել, եթե ես իմ կնոջը չպիտի ծեծեմ, որ բանդ չընգնեմ, կամ ես հիվանդ եմ, կամ ես, դաշը նորմալ աշխարիքները տենց չեն մտածում, հասկանում եք, ես չծեծեմ իմ կնոջը, որ բանդ չգնամ, ես մեղ չգործեմ, որ դժողք չգնամ, չէ, ես չեմ ուզում, ես չեմ ուզում, ինձ մի համոզեք, որ ես ուզում եմ մեղ գործեմ, հասկանում եք, ինձ մի խոսացեք այն մասին, որ երբ որ ինչ-որ մեկը հելնում գնում է մեղ գործելու, ի՞նչ պիտի հելնի գնա։ Խնդիրը, սիրելիներս, ուսմունքի մեջ է, երբ որ հավատացյալներին քարոզվում է կարծես, թե իրանք մեղավորներ են, իրանք այդպես էլ ապրում են մեղքի մեջ, չեն գողանում, մեկ-մեկ գողանում են, չեն սպանում, չեն շնանում, բայց հո չեն բամբասում, հո չեն չարախոսում, կրուտոյ չարախոսներ։ Այս վերջերս մի հատ հայտնություն եմ ստացել, ասում է, Հովանեսի հայտնության մեջ, ասում է, ես կավարտեմ, խոստանում, երկուսին ամենաուշը կավարտեմ, Հովանեսի հայտնության մեջ, ասում է, ընկավ չարախոսը, որ չարախոսում էր մեր եղբայրներից գիշեր և ցերեկ, որտե, Աստծո առաջ, ոնց կարա Սատանան կանգնի Աստծո առաջ, դուք ասես, բա հոբը, հոբը ալեգորիա է, Սատանան ընկած հրեշտակա, Սատանան կցվելա երկնքից, պիղծ բան երկինք չի մտնում, տենց Աստծո որդիները հավաքվեցին Սատանան էլ իրանց մեջ ու ոչ մեկ չջոկեց, վայ հոբ Սատանան էլ, վայ Սատանան, դա ալեգորիա է, հասկանում եք, ոնց կարա Սատանան կանգնի Աստծո առաջ, միայն մի ձև կա Աստծո ծառաների միջոցով, ոնց է բամբասում ցերեկ ու գիշեր, ոնց է չարախոսում ցերեկ ու գիշեր եղբայրներից, միայն մի ճանապարհ կա, օգտագործելով Աստծո ծառաներին, իսկ Աստծո ծառայի խոսքը միշտ Աստծո առաջ է, գիտեք ինչ անում այդ խորամանկը, իրա ծառաներին չի օգտագործում, Աստծո ծառաներին է օգտագործում, չարախոսելու Աստծո մյուս ծառաներից, դու դրա մեջ չլինես։